Ես ուզում էի իմանալ, հիմա շատ են ակտիվացել խոսակցություններն այն մասին, որ ԿՀՎ-ն հնարավոր է չգրանցի մեր ձևով շարժմանը, որ դեպքում եք հնարավոր համարում տարբերակը, և որ դեպքում եք հնարավոր համարում, որ ԿՀՎ-ն հիմա գրանցի մեր ձևով շարժումը, բայց ընտրություններին ընդառաջ գրանցումը չեղարկի, որ դեպքում է դա հնարավոր, եթե դա հնարավոր է։ Շնորհակալություն։ Հարգելի լրագրողներ, որպեսզի ԿՀՎ-ն որևէ քաղաքական ուժին չգրանցի, քաղաքական ուժը ինքը պիտի ցանկանա չգրանցվել։ Սա ինչի համար եմ ասում, որտեղ հստակ ընտրական օրենսգիրքը սահմանում է այն փաստաթղթերը, որը պիտի քաղաքական ուժը ներկայացնի։ Ես կարող եմ ընթերցել այդ փաստաթղթերը։ Եվ ընթերցեմ, կարիք կա ընթերցելու, թե դուք ինքներդ դա կնայեք։ Այսինքն, չգրանցելու հնարավորություն, չգրանցվելու հնարավորություն ունեն քաղաքական ուժերը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, երբ որ բոլոր փաստաթղթերը ներկայացված են, գրանցման հարց որպես այդպիսին չի քննարկում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կարող է քննարկել, այսինքն քվեարկել բացառապես, եթե փաստաթղթերը ներկայացված չեն, այսինքն թերի են ներկայացված փաստաթղթերը, քաղաքական ուժը չի լրացրել փաստաթղթերը, այսինքն տրվել է 48 ժամ եւ չի լրացրել փաստաթղթերը, այդ ժամանակ կարող է առարկությունը դրվել քվեարկության եւ 2/3 ձայներով մերժվել կուսակցության գրանցումը։ Բայց եթե կուսակցությունը բոլոր փաստաթղթերը ներկայացրել է, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ուղղակի, այսպես ասենք, առանց քվեարկության գրանցում է։ Այսինքն, եթե չկա առարկություն, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը որևէ անդամ չունի առարկություն, ուղղակի կուսակցությունը մեխանիկորեն համարվում է գրանցված։ Տեսեք, արհեստական խոչընդոտ չի կարող լինել։ Հարգելին ես, կոնկրետ օրենքով կա սահմանված փաստաթղթերի ցանկ։ Ավելին, քանի որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը նախապես, եթե ցանկը թերի է, նախապես նիստով 48 ժամ է տրամադրելու, այսինքն դուք բոլորդ այդ նիստին ներկա եք լինելու, եթե կցանկանաք, եւ տեսնելու եք, թե ինչ փաստաթղթեր է պակասում, եւ քաղաքական ուժը պիտի չլրացնի այդ փաստաթղթերը, այսինքն ինքը այդ թերությունը չվերացնի։ Բարեգործության անվան տակ, այսինքն Հարգելիներս, կրկնում եմ խոսքը, տեսեք, հիմա խոսում ենք, այս պահին խոսում ենք գրանցման մասին։ Խնդրում եմ, որպեսզի տարանջատենք։ Գրանցումը, ես բացատրում եմ, գրանցումը, եթե կուսակցությունը անհրաժեշտ բոլոր փաստաթղթերը ներկայացրել է, չի կարող չգրանցվել։ Այ, բայց եթե կուսակցությունը կներկայացնի թերի փաստաթղթեր, հարգելիներս, եւ հետո իրեն կտրվի 48 ժամ, այսինքն նիստով, հրապարակային, դուք էլ կիմանաք, որ այս կուսակցության այս, այս, այս փաստաթղթերը, ասենք, օրինակ, գրավի անդորրագիրը չի ներկայացրել, գրավ չի մտցել, անդորրագիրը չի ներկայացրել։ Չէ, այդ դեպքում, արդեն նոր այդ դեպքում Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կարող է քննարկել առարկություն, այսինքն անդամների որևէ անդամի կողմից այդ առարկությունը, որ տվյալ քաղաքական ուժի գրանցումը մերժելու վերաբերյալ։ Իսկ կա տարբերակ, եթե գրանցվի հիմա, բայց ընտրությունների Ես, եթե սպասեք, հիմի գալիս եմ երկրորդ, այսինքն հարցի մյուս, ասենք քաղաքական ուժը գրանցվում է եւ գրանցում է ուժը կորցրած ճանաչել։ Տեսեք, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ինքը քաղաքական ուժի գրանցումը ինքը չի կարող ուժը կորցրած ճանաչել։ Մեր օրենսդրությամբ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը այդ հարցով պիտի դիմի դատարան։ Այսինքն, եթե գրանցումից հետո որևէ քաղաքական ուժ, այսպես ասենք, տոտալ, այսպես ասենք, ու սա համար պարտադիր պայման է, որպեսզի քաղաքական ուժը հետևողական ընտրական օրենսգիրքը ոտնահարի։ Երբ որ նման իրավիճակ, եթե կլինի, իսկ նման իրավիճակ ես չեմ հիշում, որ մենք մեր պատմության ընթացքում ունեցել, եթե կլինի, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պիտք է որոշի դատարան դիմել։ Այսինքն, այստեղ գրանցման ուժը կորցնողը կրկին այս դեպքում էլ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը չէ, դատարանն է։ Ինչ հիմքով պետք է դիմի։ Կրկնեցի, կրկնեցի։ Հարգելի, տեսեք, տեսեք, եթե հիմքը ընտրական օրենսգրքով հստակ սահմանված է, ու դա, այսպես ասենք, մեկ, երկու խախտման մասին չի սա, ու ավելին, դա խոսքը չի, որ օրինակ որևէ թեկնածուի կողմից է դա, ասենք օրինակ որևէ թեկնածու է այդ խախտումը թույլ տվել։ Դա ինքը քաղաքական ուժը հետևողական պիտի ոտնահարի ընտրական օրենսգրքի պահանջները, որպեսզի նման իրավիճակ ստեղծվի, որպեսզի նման փաստերի, այսպես ասենք, ծանրակշիռ փաստեր կուտակվեն, որից հետո Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պարտադրված կլինի այլևս դիմել դատարան։ Պարոն Հովակյան, կոնկրետ օրինակի վրա ես հարց տամ, Ազատություն ռադիոկայան, Հովհաննես Ստեփանյան, գիտեք, որ Հայաստանի արտաքին հետախուզական ծառայությունը երեկ հայտարարություն տարածեց, որ որևէ այլ երկրում, անունը չտվեց այդ երկրին, Հայաստանի քաղաքացի հայազգի գործարարներին ճնշում են գործադրում, որպեսզի նրանք առաջիկա ընտրությունների ընթացքում ֆինանսական եւ այլ կարգի աջակցություն ցուցաբերեն։ Հիմա քննություն է ընթանում ընտրական կոմիտեում։ Հիմա եթե պարզվի կոնկրետ այդ ուժի անունը, ովքեր են կամ ուժերի անունները, սա հիմք կարող է հանդիսանալ, որ չգրանցվեն կամ գրանցելուց հետո դուք դիմեք դատարանին, որպեսզի ուժը կորցրած ճանաչի այդ գրանցումը։ Կոնկրետ այս օրինակի հիման վրա խնդրեմ պատասխանել։ Հարգելի գործընկերներ, ընտրական օրենսգիրքը կարգավորում է թեկնածուների հետ կապված հարաբերությունները։ Մեր իրավաբանները իրենց գործունեության ընթացքում բազմազան, ասենք, տարեկան հազարավոր գործեր են քննում։ Իրավաբանները իրենց գործառույթները ունեն, չգիտեմ, արտաքին մարտահրավերները կանխելու եւ այլ եւ այլ։ Ընտրական օրենսգիրքը կարգավորում է թեկնածուն, այսինքն կուսակցությունը նախ պիտի գա գրանցվի։ Ասեցի, որ երբ որ ինքը անհրաժեշտ փաստաթղթեր ներկայացնում է, ինքը գրանցվում։ Արդեն գրանցված կուսակցությունը կամ դաշինքը պիտի ընտրական օրենսգրքի կարգավորումները, ասենք, պարբերաբար եւ տոտալ ոտնահարի։ Եւ ու այս դեպքում, ասենք, ձեր նկարագրած երևույթը եւ այնինչ նախատեսում է ընտրական օրենսգիրքը, փոխկապակցված չեն։ Ձեր կրկնում եմ, մեր օրենսդրությունը վերաբերում է ընտրական օրենսգիրքի կարգավորումները վերաբերվում են գրանցված կուսակցություններին կամ դաշինքներին, գրանցված թեկնածուներին։ Այսինքն թեկնածուները, իսկ թեկնածուները մեր մոտ վերջնականապես ցանկը հայտնի կլինի մայիսի 3-ին, երբ որ կգրանցվեն։ Ապրիլի 23-ին առաջադրումներն է ավարտվելու, այսինքն մենք կունենանք հավակնորդներ, այսպես ասենք, կուսակցությունների, իսկ վերջնական գրանցված ցանկը կունենանք մայիսի 3-ին։ Այդ մայիսի 3-ից գրանցվելուց հետո իրենց գործունեությամբ է պայմանավորված լինելու, իրենք ինչ իրավական կարգավիճակում կլինեն։ Այստեղ այս կանխակալ ինչ որ գնահատականներ տալ եւ այլ, դա կներեք, որևէ մեկ իրավունք չունի։ Կոնկրետ այս դեպքով, եթե պարզվում է, որ այլ երկրում Հայաստանի քաղաքացիներին հարկադրում են, որպեսզի նրանք ֆինանսական կամ այլ հարկադրանքի տեսակներով պայմանավորված գալ Հայաստան եւ քվեարկել կոնկրետ։ Տիկին Ստեփանյան, ես կրկնում եմ, այս դեպքում իրավապահների գործառույթն է մեր քաղաքացիներին պաշտպանել, ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանի սահմաններից դուրս իրենց ունեցած գործիքակազմով։ Գործառույթը, կրկնում եմ, գործառույթը վերաբերվում է կուսակցություններին գրանցված, թեկնածուներին գրանցված եւ իրենց գործունեությանը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս մեր կուսակցությունները գործունեություն ծավալելու իրավունք չունեն։ Դա հասկանալի է։ Նկատի ունեմ, ԿՀՀ-ն այս հիմքով իրավունք ունի տվյալ գրանցված կամ չգրանցված կուսակցության նկատմամբ որոշակի։ Տիկին Ստեփանյան, ես կրկնում եմ, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հետախուզական, հակահետախուզական կամ իրավապահ մարմին չէ, որ իր գործունեությունը պայմանավորվի ձեր նկարագրած գործիքակազմով։ Եթե որևէ կուսակցություն Հայաստանում գրանցվելուց հետո ընտրական օրենսգրքի հետևողական կոպիտ շարունակական խախտումներ թույլ կտա, այդ դեպքում Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կարող է քննարկել այն հարցը, որ դիմի դատարան տվյալ կուսակցության գրանցումը ուժը կորցրած ճանաչելու պահանջով։